Պարոն Գևորգյան, այսպիսի հարց, քննարկված թեկնածուների շրջանակում առհասարակ այս հանձնաժողովի եղել է մարդ, ով քրեական գործով չի անցնում։ Ինչ նորից։ Ով քրեական գործով չի անցնում։ Տկեն հանձնաժողով, օրինակ մեր կուսակցությունում ոնց է, ունեցել ենք հանձնաժողովներ, առաջադրվել են, եղել է հանձնաժողով, որ մի հոգի առաջադրվել, եղել է հանձնաժողով, որ 5 հոգի է առաջադրվել հանձնաժողովի նախագահության համար։ Հիմա ենթադրում եմ ձեր խմբակցությունում էլ այս հանձնաժողովի համար եղել են առաջադրումներ, ճիշտ է։ Այդ առաջադրվողների մեջ եղել է մարդ, որ քրեական գործով չի անցնում։ Սա է իմ հարցը։ Այսպես ասեմ, հաշվի առնելով այս ժամանակահատվածում իշխանության որդեգրած քաղաքականությունը, ընդդիմադիր հայացքներ ունեցող բոլոր գործիչներին փորձել ինչ-որ քրեական գործերի մեջ ներառել, կարծում եմ քրեական գործ այս պահին ընդդիմադիր հայացքներ ունեցող որևէ գործչի ներգրավվածությունը մի տեղ էլ նշանակում է, որ նա իրոք ազգանվեր գործ է անում, դրա համար քրեական գործի մեջ ներգրավվածություն ունի։ Ոնց, բայց դուք ներգրավված չեք, չէ՞, պարոն Գևորգյան։ Պարոն Գևորգյանն էլ Փաստորեն ազգանվեր Ներգրավված եմ, լավ չեք ուսումնասիրել, որ ուսումնասիրեք, ներգրավվածություն հաստատ կգտնեք։ Դե իրավապահ մարմինները, եթե լսում են սա, խնդրեմ, Հպարտանալու առիթ է մի տեսակ քրեական գործի մեջ ներգրավվածություն ունենալու։ Արձագանք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ ասեմ, լավ եղեք։ Ռուստամ Բաքոյան։